Դիմահարդարձյան Ադոնոյանը վերջապես կարողացել է գնալ Ամերիկա, որտեղ ապրում է նրա ամուսինը։ Ինստագրամյան էջում հրապարակած կադրում Բենհավետիսյանը պատկերված է կնոջ դիմահարդարձյան Ադոնոյանի հետ։ Զույգը գրկախառնված է, եկավ հասավ ինձ, մեկնաբանությունում գրել է Բենը։ Սոցիալական ցանցում արվեստ նշան համաձայն լուսանկարները արվել են Կալիֆոռնիայում։ Ինչպես տեսնում եք, եկել եմ հասել եմ իմ Բենոյիս։ Վերջապես Ձինուլիկը եկավ Ամերիկա։ Այո։ Նենց որ արդեն երկուսս միասին ենք, բոլորից շատ ուզող հարցերից մեկն էր։ Բենը, սիրում եմ քեզ։ Վերջապես հասա։ Բարի գալուստ։ Ապրես կյանքս։